եթե գան քաղաքական մշակույթին, ապա երևի թե այստեղ արժե դարձյալ չեմ հասնի շատ երկար խոսել, այստեղ արժե կանգնել, ուրեմն սաբորնեստ եւ ժողովրդավարություն զույգի վրա, որտեղ այստեղ ակնհայտ հակասություն կա։ Որն է այդ հակասությունը? Պարլամենտի եւ սաբորի միջեւ։ Պարլամենտական մոդելը ենթադրում է, որ պատգամավորը ներկայացնում է իր էլեկտորատը։ Մի ուրիշ պատգամավոր, մի ուրիշ, եւ այդ էլեկտորատները տարբերվում են։ Եվ ներսում պարլամենտի ամբողջ այդ գործընթացը տեղի ունենում այդ տարբեր շահերի, տարբեր խմբակցությունների միջև տեղի ունեցող, ուրեմն, խորհրդակցությունների, բանավեճերի միջոցով, եւ ի վերջո այդպես են գալիս համաձայնության։ Սաբորը ճիշտ հակառակն է, սաբորը ամբողջ ժողովուրդն է։ Այնտեղ բացառվում է, որ լինի բազմակարծություն։ Սաբորը ասում է կամ այո, կամ ոչ։ Եվ այդ առումով ինքը ընդգծված պլեբիսցիտային էություն ունի։ Այս հակասությունը այսօրվա Ռուսաստանում բավականին լուրջ է, որովհետև ես կարծում եմ շատ բաներ են բխում հենց դրանից, իսկ դա իր հերթին կապված է երկրորդ, կարծում եմ շատ կարևոր, գուցե եւ ավելի կարևոր այսօր, ուրեմն Կոնստանտի հետ, այդ մշակութային կոդի հետ, որը հնչում է Ռուսաստանի օրհներքի առաջին իսկ տողում. Ռասիա սվիշենը նաշե դերժավա։ Այդ դերժավա հասկացույթի մասին եմ ուզում խոսել, եւ այս անգամ պիտի մի քիչ նայեմ, որովհետեւ ես ուզում եմ, որ շատ ձանձրալի չլինի այս մի հասկացույցը դիտարկել լեզվաբանական տեսանկյունից, ուղղակի հասկանալով, թե դարերի ընթացքում ինչ իմաստային դաշտերով է լցվել այս հասկացույթը։ Հա, նույնը սկսենք իհարկե ակումնաբանությունից, ինչը շատ կարևոր է, որովհետև եթե չեմ սխալվում, Ֆրեգեն էր ասում, որ անվանումը դա իմաստի ճանապարհն է։ Ուրեմն իմաստը գտնելու համար պետք է անվանումից հետ գնալ, հա։ Հիմա այդ դերժավա բառը առաջացել է հին սլավոնական դրժա բառից, եւ այդ պատճառով բոլոր սլավոնական լեզուներում այն գոյություն ունի տարբեր մոդիֆիկացիաներով։ Եվ այդ դրժան նշանակում է գերիշխանություն, տիրակալություն, հզորություն, այն ինչ տիրակալի ձեռքում է։ Եվ այստեղ կա նաև ուղղակի իմաստ, այն ինչ տիրակալի ձեռքում է, ուրեմն դրժավան նաև այն ոսկե գունդն է իր խաչով ու թագով, որը իրենց ձեռքում պահում էին բոլոր ռուս կայսրերը, եթե նկարները նայեք, իրենց դիմանկարները, բոլորի ձեռքում այդ գունդն է խաչով ու թագով, հա։ Իդեպ այդ գունդը շատ ավելի թափանցիկ ձևով է ցույց տալիս ձերժավայի իմաստը, որովհետև այդ բռնել բառը, ձեռքի մեջ պահել ու բաց չթողնել իմաստը, ինչքան ուզում էր ձևափոխվել այդ հասկացույթը, միևնույն է մնում է իր հիմքում, եւ դա շատ կարևոր է նաեւ այսօրվանը հասկանալու համար։